Դավիթ Անանյանի իր բնորոշմամբ լիրիկական ձևակերպումը վերաբերում է պարգևավճարների թեմային։ ՊԵԿ նախագահ հայտարարեց, որ 2020-ի բյուջեով աշխատողների պարգևավճարների ֆոնդը 5 միլիարդ 800 միլիոն դրամ կլինի։ Սա այս տարվա ցուցանիշից ավելի է 800 միլիոն դրամով։ Ընդհանուր առմամբ ՊԵԿ-ը պետ բյուջեից կստանա 28 միլիարդ 300 միլիոն դրամ։ Նույնիսկ այդ պայմաններում մենք չենք կարող ասել, որ ունենք արժանապատիվ վարձատրման համակարգ։ Դուք լիարժեք ճիշտ եք, մեր բոլորիս հաջողությունը, ընդհանրապես պետական կառավարման համակարգի հաջողությունը կախված է թե արժեքային համակարգ ձևավորելու, թե այդ արժեքային համակարգ կրողին որոշակի արժանապատիվ վաստակ տալու այդ երկուսի տենց խարսխված այդ արժեքի մեջ։ Այս տարի ՊԵԿ-ից հեռացել է 800 մարդ, աշխատուժի 60%-ն էլ համալրվել է նոր կադրերով։ ՊԵԿ նախագահի տրամաբանությամբ որքան բարձր լինի աշխատավարձը, այնքան պետական կառավարման համակարգում քիչ կլինի կոռուպցիայի մակարդակը։ Պատգամավորները հետաքրքրվեցին, հիմա ՊԵԿ-ում կոռուպցիա կա, թե ոչ։ Կա արդյոք կոռուպցիոն երևույթներ այդուհանդերձ համակարգում առկա չեն։ Ոչ մենակ պետական եկամուտների կոմիտեում, ընդհանրապես պետական կառավարման համակարգում որևէ մեկը այդպիսի բացառում անելու որևէ նախադրյալ կամ որևէ հիմք չունի։ Վերին լարձում նորից կուտակումներ են։ Պետական եկամուտների կոմիտեն պատրաստվում է խնդիրը լուծել մշտական ներկայացուցիչ ունենալով։ Ռուսաստանի մաքսային ծառայության հետ համաձայնություն կա։ Հյուսիսային եւ հարավային մաքսակետերում կադրերը քիչ են։ Ուզում ենք դասընթացներ կազմակերպել արագացված եւ տեղի բնակչությունից ընտրենք մոտավորապես 14 հոգի, 4 հերթափող, 14 հոգի փափուր ասկետներ ունենք, որ համալրենք։ Իրանից նոր վերադարձած Սուրեն Պապիկյանը հայտարարեց, որ իրանական կողմի հետ Մեղրի ՀԵԿ-ի գործարկման համաձայնություն կա։ Իրանական կողմը պետք է գին ներկայացնի։ Մի հարց կա այստեղ, դա Թուրքիայի կողմից ջրամբարի կառուցումն է, որը որոշակի մտայնություն է առաջացրել մեր ներդրողների մոտ, չնայած կարծում եմ, որ գին այնպիսին է, որ ներդրողները պիտի շահագրգռված լինեն։ 2020 թվականին կկառուցվի նաև Իրան-Հայաստան երրորդ բարձրավոլտ էլեկտրագիծը։ Սուրեն Պապիկյանի խոսքով դրան զուգահեռ կառուցում են Վրաստան-Հայաստան գիծը։ Վիտալի Գրիգորյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։